Սկսում ենք Անվտանգության խորհրդի մեր հերթական նիստը։ Այսօր մենք անվտանգության ոլորտին վերաբերվող հարցերի լայն շրջանակ ենք քննարկելու եւ պետք է նաեւ որոշակի եզրակացություններ անենք անվտանգային միջավայրում տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ, ինչպես նաեւ որոշումներ կայացնենք մեր անվտանգային հետագա զարգացումների վերաբերյալ, մեր ռազմավարությունների եւ մարտավարությունների վերաբերյալ եւ այդ որոշումները պետք է նաեւ իրագործելու կոնկրետ ճանապարհային քարտեզ մշակենք եւ գործողությունների հստակ ծրագիր ուղենշենք։